Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Գիլիկյու ասկայն խորհուրդը հայտարարություն տարածած է։ Բյուլդ Արմինիա կառույցի Հայաստան հիմնադրամը կպատրաստվի 100 միլիոն դոլար ներդնելու հայրենաթարցության ծրագիրին։ Բակո Սահակյանը ընդունած է ԵԱՀԿ Մինսկի խումբի համանախագահներն ու գործող նախագահի անձնական ներկայացուցիչին։ Թրքական բանակը շուտով կսկսի հարցագելի Եփրադի Արևելյան ափի քրդական ուժերուն թեմ։ ՅՈՒՆԵՍԿՕ 4 օրը մեկ աշխարհիս 3-ին 1 դրակտող սպաննվի։ Մեծ Գերդի հայկական եկեղեցին ուշադրության գարիքն ունի։ Հայերու և այլասկերու թեմ ցեղասպանություններուն վերաբերյալ ցուցահանդես կբացվի Սիդնեյի մեջ։ Բեյրութ 30 հոկտեմբեր 2018 թվական 7 ամիս առաջ սկսած վերաթարցի երթը դեպի Բաղեստին այսօր Կոլանի մեջ բնակող Փնիկ Սուրյացի բնակչության զանգվածային նստացույցը եւ Արևմտյան Հայաստանի եւ Գիլիկի ժողովուրդներու օրենսդրական ընդրությունները մոդաբակային դեղ պիտի գտնեն որպեսի բնական եւ անխուսափելի արդահայտությունը Փնիկ ժողովուրդներու միասնական կամքին որպես իրենց երկրի միակ օրինական սեփականատերերու եւ տարածաշրջանի նկատմամբ իրենց իշխանության արդահայտություն 1918 թվականի հոկտեմբերի 30-ին Մուտրոսի մեջ Օսմանյան գայսրության ստորակրած Բարդության պայմանագրի 100-ամյակին միևնույնադեն Արևելյան ճակատիկած հայկական եւ սուրյական կամավորականներով ազատագրված Գիլիկիա մուտքին արթիվ մենք կփոխանցենք մեր համերաշխության ողջույններն ու կհայտնենք մեր պատրաստակամությունը պաշտպանելու հայ ժողովրդի շահերը Արևմտյան Հայաստանի մեջ ինչպես նաեւ շահերը բոլոր այն փնիկ ժողովուրդներուն որոնք կցկտին վերականգնելու իրենց անկախությունն ու ինքնիշխանությունը Զվիցերա հայ գործարար Ֆրենկ Մուլեր աշխարհահռչակ ապրանքանիշի հիմնադիր Մարսելի մոտ Հայաստանի գլխավոր հյուբադոս Վարդան Սերմակեշ նախաձեռնած է նոր ծրագիրը Build Armenia Garutse Հայաստան հիմնադրամը, որուն միացած են շուրջ 10-ակ մը հայացի գործարարներ։ Սկզբնական շրջանի նախագծին համար պիտի ներթրվի շուրջ 100 միլիոն դոլար, որ պիտի օժանդակե հայերու վերաթարցին հայրենիք։ Վերաթարցողներուն համար պետք է ստեղծվին պայմաններ, անոնք պետք է գարենան օգտվել առողջապահական, գրթական եւ արհեստակցական կետրոնները, մասնավորապես գաշի, ոսկերչական, իրերու արդատրության ոլորտին մեջ եւ պետք է ստեղծվի արդատրական շղթա։ Ըստ Վարդան Սերմակեշի հիմնադրամի կորձնեությունը պետք է զարգանա եվրոպական չափանիշներուն համապատասխան։ Մենք բաց եւ թափանցիկ պիտի լինենք, որպեսզի բոլորը գարենան հետևել մեր աշխատանքին եւ մեր նպատակային ծախսերուն ասած է գործարարը, ավելցնելով, որ հիմնադրամին գրնան միանալ նոր հայրենաթարցներ, հատկապես ռուսիայեն։ Ես վստահ եմ, որ եթե մենք շարժին ճիշտ ուղությամբ պիտի գարենանք բարձրացնել Հայաստանի վարգանիշը միջազգային մագարտակով եւ ապահովել հայրենաթարցներու լայնածավալ ներհոսք, ասած է Վարդան Սերմակեշը։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը հոկտեմբերի 30-ին ընդունած է ԵԱՀԿ Մինսկի խումբի համանախագահներ Ստեֆան Վիսկոնդիին, Անդրու Շոֆերին, ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Գասպրշիգին եւ անոնց ուղեկցող Բաստոնյաներուն։ Ինչպես կդերեկացնեն Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի դերեկատվության գլխավոր վարչությունեն, քննարկված են Ադրբեջան-Ղարաբաղյան հակամարտության ղեկավարմանն ու Արցախի ու Ադրբեջանի սահմաններով դիրող իրավիճակին եւ վերջին զարգացումներուն առնչվող հարցեր։ Արցախի Հանրապետության նախագահը վերահաստատած է Պաշտոնական Ստեփանագերդի հավատարմությունը Ադրբեջանական-Ղարաբաղյան հակամարտության խաղաղարկավորման ԵԱՀԿ Մինսկի խումբի շրջանակներուն, վերստին կարևորելով փանակցային լիարժեք ցեվաչափի վերականգնման անհրաժեշտությունը եւ Արցախի մասնակցությունը հակամարտության ղեկավարման բոլոր փուլերուն։ Բակո Սահակյանը կարևորած է զինաթաթարի ռեժիմի բահբանման ուղղված միջոցներով գիրառման անհրաժեշտությունը, զայն համարելով տարածաշրջանի գայունության եւ խաղաղության բահբանման առանցքային փաղադրամասներեն մեկը։ Թրքական ուժերը պատրաստ են հարցակում սկսելու Սուրյո քրդական ուժերու թեմ Եփրադի Արևելյան ափին։ Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարած է, որ մոդաբակային թրքական բանակը կսկսի լայնածավալ ռազմական գործողություն Սուրյո-Արաբական Հանրապետության մեջ գտնվող քյուրդ ինքնապաշտպանական ջոկատներուն թեմ Եփրադի Արևելքին։ Այսօր մասին հոկտեմբերի 30-ին հայտարարած է Էրդողանը, խոսելով իշխող արդարություն եւ զարգացում գուսակցության խորհրդարանական խմբակցության առջեւ։ Էրդողանի խոսքերով Թուրքիան ոչ մեկ ցեով թույլ չի դար այն ուժերուն, որոնք սկսած են իսլամական պետության մարդիկներու հետ աղդոտ խաղեր գրգին խարխելելու համար Սուրյան։ Մենք պիտի գործանենք ահապեգիչները Եփրադի Արևելքին։ Ծրագրավորումն ու ադորնահապատրաստումը արդեն ավարտված է, քանի մօր առաջ թրկական զինված ուժերը Սուրյո այս տարածաշրջանին ահապեգիչներուն վրա իր առաջին հարձակումները իրականացուցած է։ Մոդաբակային դեղի կունենան ահապեգիչներու չեզոքացման ավելի լայնածավալ եւ արդյունավետ գործողություններ, ասաց Էրդողանը։ Հիշեցնենք, որ Թուրքիա մեջ բոլոր քրդական գազմավորումները կհամարվին ահապեգչական։ Հարգ է նշել, որ քրդական ուժերը Միացյալ Նահանգներու կողմէ կհովանավորվին եւ Էրդողանի գործողությունները փաստորեն կհասկանան Ուոշինգթոնի քաղաքականության։
Նոյեմբերի 2-ին լրակրողներու հանդեպ հանցագործություններու անբաժելիության վերացման միջազգային օրվան ընթարած ՅՈՒՆԵՍԿՕ-ի հրապարակած զեկույցով կնշվի, որ 2006 թվականին մինչև հիմա աշխարհիս 30-ին սպանված է 1096 լրակրող։ Միացյալ Ասկերու գրթության, գիտության և մշակույթի գազմագերբությունը լրակրողներուն հանդեպ հանցագործություններու անբաժելիության վերացման միջազգային օրվան ընթարած հայտարարած է, որ 4 օրը 1 աշխարհիս 30-ին 1 լրակրող կսպաննվի։ Ինչպես կհայտնեն ՅՈՒՆԵՍԿՕ-ի Գերմանիո մասնաճյուղի աշխատագիցները, 2006 թվականին մինչև 2018 թվականի հոկտեմբերը 1096 լրակրողը սպաննված է իրենց մասնագիտական գործունեության պատճառով։ Համաձայն տվյալներուն 2006 թվականին մինչև 2017 թվականի վերջը սպաննված է 1010 լրակրող։ Սպանություններուն 55%-ը դեղի ունեցած է զինված հակամարտության տարածքին։ Հանցագործություններու 28%-ը իրականացված է Լատինական Ամերիկայի մեծ և Կարիբյան ավազանի շրջանին։ Անցյալ տարի լրակրողներու սպանության ամենաշատ դեպքերը գրանցված են Մեքսիկայի մեջ։ Ըստ ՅՈՒՆԵՍԿՕ-ի զեկույցին, մահացու արձակումներու թիրախին դղամարդիկ են։ 2017 թվականին սպանված լրակրողներու 86%-ը դղամարդիկ էին, 14%-ը կանայք։ Զեկույցով կնշվի, որ վերջին տարիներուն գին լրակրողներու սպանության դեպքերը շատ ցած են։ Միայն 2017 թվականին սպանված է 11 լրակրող։ Դերսիմի Մեծկերտ գյուղին մեջ գտնվող Քյոլբաղը հայկական եկեղեցին կգտնվի անմխիթար վիճակի մեջ։ Մեծկերտի մեջ, ուր մինչև 1960 թվականը մեծ թիվով հայեր ապրած են, հայերուն պատկանող եկեղեցին գիսավեր վիճակի մեջ է։ Բնակիչները կցանկանան, որ վերանորոգվի դեղի հայկական եկեղեցին, հակառակ այն հանգամանքին, որ խնդիրին վերաբերյալ թիմումներ ներկայացուցած են մշակույթի նախարարություն, միևնույնն է, Մեծկերտի հայկական եկեղեցին մինչև հիմա անխնամ, անմխիթար վիճակի մատնված է։ Հայկական եկեղեցիի գառուցման վերաբերյալ հստակ տեղեկություններ չեն պահպանված, եկեղեցիի բադերը այժմ ավերակված են, գույքը թալանված։ Մեծկերտի նահանգապետ Թեքին Թուրքելի խոսքերով մինչև հիմա եկեղեցիի տարածքին վերականգնման նման ոչ մեկ աշխատանք իրականացված է։ Այստեղ գյուղերու մեջ և վարչական կետրոնին շատ մեծ թիվով հայեր գաբրին, շատերն էլ գտակցնեն իրենց ինքնությունը։ Մենք այստեղ նահանգապետարանի քաղաքացիներու տարբեր գազմագերբությունների օգնությամբ ջեմևի կառուցած ենք, իսկ հայերու համար ոչինչ չրած ենք, ինչը զիս շատ կվշտացնե։ Հայկական եկեղեցիները թալանված են, ավերակված են, նշած է ան։ 80-ամյա հայ բնակիչ Սթկը, Սոնարը, գնշե, որ հայկական եկեղեցին պետք է վերանորոգվի։ «Ես հայ մնեմ, ծնած օրվան ես, այստեղ ապրեմ»։ Շատ լավ գլա, որ վերականգնվի այս եկեղեցին, նշած է ան։ Ալիևիները, ովքեր դարիներ շարունակ խաղա գաբրին հայերու հետ, նույնպես կցանկան, որ վերանորոգվի հայկական եկեղեցին։ Մոնրեալի Հոլոկոստի թանգարանը ժամանակավորապես թանգարանային նշումներ դրամատրած է հայերու թեմ գդարված և այլ ցեղասպանություններու վերաբերյալ Սիդնեյի մեջ կայանալիք Հոլոկոստի ճանաչման շաբթվան բացման, գհաղորդե cafebretonpost.com-ը։ Միասին ընդեմ ցեղասպանության ճանչնալ, բարձապանել և գանխել։ Խորակիրով ցուցահանդես կփացվի Հոլոկոստի ճանաչման շաբաթը, որ կդևե մինչև նոյեմբերի 24-ը։ Ցուցահանդեսին դարբեր վկայող աբացույցներու և հին արխիվներու միջոցով այցելուներուն ցույց կդրվին, թե որոնք են նախորդ տարում կատարած 4 ցեղասպանություններու հայերու թեմ, Կամպոջիայի, Ռունաթայի, Թուտսիներու և Հոլոկոստի միջև եղած ընդհանրություններն ու դարբերությունները, գհայտնեն news.am-ը։ Սիդնեյի ցուցահանդեսը նաև կհյուրընկալի տվյալ ոլորտի համալսարանական բաժիններու ուսանողներուն։ Այսօրվա համար նախադասած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նուբար Գետրոնեն Արնենք հրաման Ռոստամի ստեղծագործությունը։Սաուլովագյան պաշտանը դարպերագը ներգարձված է արեմը դյան Հայաստանի բետական հերոստադեսության բաշտոնական գայք է չեն։ Մնացեք խաղությամբ։